comorând să zburai dusa, dusa, tasu, plusa, plusa, cea bucur să toată. Զբոշացեք կերծ ալիքներից, որոնք ձեզ մատուցում են ռդիկշոյի վիդյոների աղավաղված, կրճատված կամ քովեր տարբերակները։ Օգտվեք օրիգինալ ալիքից youtube.com/ռդիկշոյ, որտեղ կարող եք բաժանորդագրվել եւ անմիջապես տեղեկանալ նոր տեսանյութերի գոյության մասին։ Ամեն երկու շաբթի եւ ուրբաթ երեկոյան ժամերին ալիքում տեղակայված են մեր բոլոր տեսանյութերը։ Ժողովուրդ մեր հին ալիքի ջնջվելուց հետո ոնց որ այդպես ակտիվ կերպով տարբեր սոցիալական կայքերով լինի YouTube, լինի չգիտեմ ինչ, սաղ տեղեր էլի մի խոսքով, որտեղ մտնում նայում են Ռդիկ շոուի վիդեոներն ավարում, բայց հետո այդպես ոնց որ առիթից օգտվելով որ Ռդիկ շոուի օրիգինալ ալիքը ջնջվելա, լիքը մարդիկ մեր ворով այդպես ոնց որ իրենց կայքերը զարգացրեցին։ Հիմա եկել ենք մենք փաստի առաջ են կանգնել, որ YouTube-ում մեր օրիգինալ ալիքում տվյալ պահին դիտումների քանակը շատ քիչ է, ու դա մեզ շատ անհանգստացնում է, եթե ասենք շարունակվի, հնարավոր է որ Ռդիկ շոուն փակենք ու ընդհանրապես չլինի։ Կեղծ օրիգինալից տարբերելու համար ասենք, որ YouTube-ում մենք որ գցում ենք վիդեոները, բոլորը սև գույնի աբլոշկով, նրանք կամ 16+ կամ 18+ տակնել շոուի համարն է դրած դերին տարերով։ Համար խոսքի 00 էս ինչ։ Ի խոսքով օրիգինալը կեղծից տարբերեք ու հիմնականում օգտվեք օրիգինալ ալիքից։ Շնորհակալություն։ Բարևներ բոլորին, եթերում նորից Ռդիկ շոուն է։ Այսօրվա թեման՝ պառավ բիձա տենց։ Մի խոսքով գնացինք առաջ։ Ըս թորը ոբշմ ցուցամատը տանգած գալիս է տուն, սաղորը ցուցամատը տանգած տես մանա գալիս, պապին գալիս, մայ թոր ջան, էդ ինչ էլ էդ մատը տտես տանգած մնացել ասմ, ու այ պապի ջան, ես շատ գիտեմ ասմ, այսօր քիմիայի ժամին ես իմիշ նյութեր լցվավ մատիս վրա ասս մնացել ա, չեմ կարում ծալեմ, ասմ թորըս, որ խնդրեմ վաղը, կարաս էդ նյութիս մի քիչ բերես, 10,000 դրամ փող կտամ քեզ, ասմ ագը բերեմ պապ ջան։ Ոբշմ հաջորդորը էսի ոբշմ գնումա դմրոցից էդ նյութիս ճարում, բերումա տալիս ա պապուն, հաջորդորը քնից ելումա տենումա 10,000 դրամի տեղը ոբշմ 25,000 դրամ փողա դրած բարձի տակ, գալիս ա պապուն քնից անում ասմ այ պապի, 10,000 էր խոս տվես, խիս 25,000 տվե, պապ ասմ ա պալես են 15,000-ն է տատը տա պրեմիա տվե։ Այ ոբշմ պարով բիձա են ելնում, մեծ հողամաս են ունենում էլի, որոշում են ստան հետևի մասի հողամասը ծախեն, դաս գրում են թղթերի վրա, որ հետևի մասը վաճառվում է, բան կլեն քսում են էմուլսիայով տարբեր տեղեր տանում կպցնում են յուղի մեջ, ոնց ալում ես պարովը միամիտ այդ կլեով թղթերի ուց մեկի վրա նստում ա, դաս կպնում ա որին էլի, ելնում ա յուղի մեջ, մեկն ես ճայլներից մեկը նայմ նայմ ասմ ա, տատի ասմ ա, էդ մենակ հետևի կոմն ես վաճառում, ասմ ա հա բալա ջան խիր, ասմ ա բա դեմի կոմը չես վաճառում, ասմ ա չէ բալա ջան դեմի կոմը բիձեն մեկ-մեկ բզբզում ա։ Երկու բիձա իրար հետ խոսում են, ես մեկը մեկին ասմ ա, ասմ ա ախպերս հարսը սնձի չի լսում, ինչ անել, ասմ ա ոնց թե չի լսում, ասմ ա իմ հարսը սնձի չէ լսի, իմ ասածը չանի, կծծծն են, ասմ ա հա բայց ես կերել ա որ ասածը չի լսե քեզի հակառակվել, ասմ ա ոչ չել ենք հա։ Անա բիձա եթեմա բոզի ոբշմ ես փոցը հավը պարկում ես բիձեն զերը տանում քսում ապացին բերում քսում աշկերին տանում քսում ապացին էլի բերում քսում աշկերին ես աղարկեն ասում է պապի ջան ասում է չաս քցես ինչ ես անում ասում է պալա ջան կալի ես կշտացել աշկերես չի կշտանում ես պարավը թորանը խրատներ ա տալ էլի թորը արդեն տարիքն առած մի 30 քանի տարեկան էլ չի ամուսնանում էլի տունը մնացածը այ աղջիկ ջան ասում ա տենց է կմեռնես կետը ասում ա որդու բլոջը կուտեն ասում ա գոնե տուտո ճուճուններ ուտեն ես թորը գալի տենում ա պապը ժաժա տալի ասում ա պապի հետ ինչ ես անում ասում ա ժաժ եմ տալի ասում ա բայց երբ եմ ժաժ տալ ասում ա երբ որ իմ ձեռները հոգնեն ես թորը ոբշմ գործողում ա գնում սաղ աշխարը ֆռում ա հետ ա գալի բան պապը հարցնում ասում ա թոր ջան ոնց էր գործողումը Ինչ տեսար, ինչ չտեսար, բան։ Ասում ա նորմալ, պապի ջան, ամեն ինչ էլ տեսա, ասում ա։ Շարլ Ազնավուրի գերեզմանը տեսար, ասում ա։ Տեսա պապի ջան, բա ոչ չտեսա։ Մարկ Տվենի գերեզմանը տեսար, ասում ա։ Տեսա պապի ջան, ոչ չտեսա։ Ասում ա Լենինի դամբարան գնացիր, ասում ա գնացի պապ ջան։ Ասում ա Գյոթեին տեսար, ասում ա այնքան Գյոթերի տեսա պապի ջան։ Ես պապը մահամերձ ալնում, ոբշմ Թորը գալի ասմ ա, պապի ոնց ես, ասմ ա տո լավ եմ թոր ջան, ասմ ա դե լավ էլի պապ ջան, ես ա սկորեն ու կատաֆալկ են գալիս են արդեն։ Արա մեկը ոբշմ մտնում ա բար,
Smooth Mick Focusanem. Arasmen helara. Et mes barmenin asmala mi bajak whisky lit. Mi bajak whisky anets mes whisky kashuma gelukha bajak shpertumot. Zenk han pa mes bajaki vras makayni. Bajak oti mes kaynuma. Ke shabatsnum mes bajak angnum chart pshural. Aras saqtsap en Taliban es vons arets vons chares metem nat biza chalikov ban Afghanistan motikas mataga jan. Karas anets anes kaliras kayni asma akhi chem karanem papi jan. Ասի մեկ էլ զենքը պահում է պապը կլրին ասմը կայնի, մեկ էլ ես բիձու կլիրը ռեսկի կայնում, մեկ էլ ես բիձեն զենքը հետևից անում է պահում է վրեն ասմը շվծրել ես լավը տեկ ունեմ։ Այս պարը վջայել հարսին ոշմ նամուս թասի բա սովրցնում էլի, մաղջիկ ճան պատի համես տլնես, լսող լնես, լեզվանի չլնես, ինչ ասում են լսես, սուսու պուս, ասում են, մեր հարսանիքի ասում են երկրորդ գիշերներ ասում են, տեքր ասում են, տավ ծոցս է, ես կարայ ձեն հանեի։ Երկու պարավ իրար էդ խոսում են, ես մի պարավ են մեկին ասում են, աղջի վարդուշ ասում են, դու բիձուտ հետ էլի, սիլի, բիլի, բան անում ես, թե չի ասում են, բա ոչ չեմ անում, ասում են, ոնց աղջի կայնում, ասում են, չէ, չի կայնում, բայց զբաղվում ենք, ասում են, բա ոնց է զբաղվում, ասում են, ամեն իրի գուցերից բռնում, բարձնում են, վերև, թողում եմ, ասում են, իմ կոմ ընգավ, առավոտ ես եմ հավերին կեր տալի, իրա կոմ ընգավ, ինքն է հավերին կեր տալի։ Ես բիձեն մտնում ատուն տենում է պարավը պուցը բաց է պարկել ասմա, աղ չէ պարավ էտ խես գերեզմանը դբաց է պարկել ասմա, խի մերելատ իրար եկավ։ Ես Եովայի վկանները դիպլոմատը ձերները գալիս են ոպշում բիձուն ոպշում քարոզելու, ես բիձեն ասմա, ալ եկեք, եկեք, նստեք, ալ է դիպլոմատը դիսեղանին տնամը չեք։ Սպիձեն ոպշում ալում է թմա ագարկեքի մոտ, ագարկեքին ասում աղջկեք ճան, լիքը փողտա մոտս, եթե մեկնում մեկը կարեցավ կլիր ասկայն ասնի, ոպշում մի քանի հոգը վերցում եմ տանի, արա ոպշում ես իրամ ծերս ծեր եմ վեկալում ես բիձու կլիրը, ժաժեն տալի, չի կայնում, որ չի կայնում, ես մեկը ֆրում ասում ադե պապի ասում չի կայնում կլիրը ոպշում, սխալ տեղ ես եկե փչացել ա, չի աշխատում, ես մեր փչացել ա, որ բերել եմ խրճի բազար, որ աշխատեր ենա վերնիս աշխատանեի։ Այս գյուղում միատ բիձայ ալլում, միատը շունա ունենում ենի, այս շունը տենց սուսիկ պուսիկ շունա ալլում, այս մի որ գիշերը շունը սկսումը հաճալ, որը սկսումը հաճալ, այս պապին ալլում ադուս գորումը, հարևան վալոտ, դու ես ծենչկը, հարևան գերասիմ, դու ես ծենչկը, հարևան ղուկաս, դու ես ծենչկը, հարևան կամսարական, դու ես էլի ծենչկը, մա ուրեմն գողերն են, շուն, անցի բունը Երկու բիձան ըստում են, որ պտի նարդի խաղան, շարում պրծանում են, տենում են զարջկը, արա ինչ անեն, ինչ անեն, ես թորանը կանչում այս, մի բիձան ասում է, արիս տե վալոդիկ, սմա մտնում ես սեղանի տակ, մեկից միջև վեցը, երկու հատ թիվ ես ասում, մենք նարդի ենք խաղում, արա ես երեխը տակես գորումա, 4-3 խաղում են, 2-6 խաղում են, 4-4 խաղում են, 5-2 խաղում են, բան, մեկ էլ բիձան ես կսում է կացով խպել ես թորանը, զարկու տիրոշ մերը կունեմ դուշեշտու։ Մնացած նա ամփոփ ենք նկարների տեսքով։ Աղջի Վարդուշ, ես Վազգենը տումա լայքել։ Ասում է Էրիկա զավզագություն անես, այ բիձը մեկա գիտեմ, որ աջատըց չի։ Մլը ինչ բոմբա։ Ты как дела, спет? Ура, сай такой. Мара кубахты стека гас. Насилили с усовым ченг штапель, че? Ах, че, цемыш кека герпан из че санэль? Гарэ сумка, че, с моей айланда гоне кезу сты зус попаи. Աղջի, հիշում ես այն ջահել ժամանակներն, ինչ սիրուն էինք, մանավանդ ես, մեծացանք, գեշացանք, մանավանդ դու։ Մը գազան ես ռուլի վրա եմ, քեզ հետո գզանգ եմ, ջրալի պաչում եմ։ Պապի փող կտաս, ես մը չես տենում, չայ եմ խմում։ Արդե սրանք ես ձեզ վծրիների սա, որ իրանշ ճաշ սարքելու շոուներն են ծուստալաս, մայ դեպիլ ազարանք համասի ետի միկրով ալնով կայա էլ դեմիչ։
Հրաշ, պապին քայլում է։ Ես մարջ ես, չայն ես, ինչոր ես դրել ես ես բանց էլ, ասմը չեմ անում, թորան ես դարակիս եմ հանել։ Մի խոսքով եսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, միշտ նոր հանդիպում։